Վիրականի հերթին դեռ կանդրադառնանք ծրագրի այս հատվածում, այլ թեմայի շուրջ զրուցելու ենք գրող Արմեն Օհանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օհանյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Մինչև բուն մեր զրույցին անդրադառնալը, իսկ դա գրականությունն է լինելու, կխնդրեի վերջին օրերին մեծ աղմուկ հանած մի խնդրի անդրադառնայինք։ Խոսքս փողոցների անվանափոխության մասին է։ Ինչպես արդեն գիտենք, այդ նախագիծը ընդդիմադիր ելք Դաշինքի կողմի Երևանի ավականո մշակույթի հանձնաժողովը մերժել է, սակայն ցածր ոչինչ չի նշանակում, քանի որ դեռ պետք է մտնի Երևանի ավականի, բայց հարցս հետևյալն է, ոչ թե այն, թե կողմ եք, դեմ եք, որովհետև բազմաթիվ կողմ եւ դեմ կարծիքներ լսեցինք, անգամ կոշտ քննադատություն լսեցինք, երբեմն վիրավորանքի հասնող անգամ քննադատություններ։ Սակայն գիտեք ինչներ հետաքրքիր, որ նման թեմաների շուրջ հատկապես սկսում են միանգամից ակտիվանալ մտավորականները։ Չէ՞ կարծում, որ այսօր մի իրավիճակ է ստեղծել, որ ոչ թե մտավորականներն են օրակարգ բերում հիմնախնդիրներ, այլ պարզապես այն, ինչ որ գծվում է շրջանառության մեջ, միանգամից դրա շուրջ հավաքում են մտավորականներ իրենց կողմ եւ դեմ կարծիքներով։ Դուք չի ասի մենակ մտավորական են, ընդհանրապես մարդիկ, հա, հանրային քննարկումը այդ շատ լավ բան է, որ Facebook-ն էլ է հնարավորությունը տալիս, քննարկվում են միշտ հարցեր։ Չի ասի, որ դա հիմնախնդիր է, եւ մերժումն էլ կարծում եմ կապված է ավելի շատ ուղակի, քանի որ առաջարկը ելքից է դուրս եկել, դե եկեք մերժենք, այդ հիմար մտածումն է, որտեղ հենց իրենք հանրապետականները բազմաթիվ անվանափոխություններ են արել այս տարին ընթացքում, այսինքն եթե իրենք նախաձեռնեն, իրենք կանցկացնեն։ Այստեղ ինձ թվում է այսպես քաղաքական փոքր մանրախնդիր ինչ-որ հաշվար կա։ Ես թեմայի մեջ շատ չեմ խորացել, չեմ կարող ասել, ընդհանուր կարող եմ ասել, որ այդ անվանափոխությունների պահը մի քիչ իմ կարծիքով գործնականում առանձնապես բան չի փոխվում, անվանափոխ ես էլ կարամ վաղը, ասենք Հենրիկ Մխիթարյան գնամ, օրենքը թույլ է տալիս, էլի անազգանունս փոխեմ, դա չի նշանակում, որ շատ հաջողակ ֆուտբոլիստ կլինեմ, ոչինչ չի նշանակում, ընդհանրապես այս մոտեցումի թարգը պիտի տրվի, ինձ թվում է, որ անընդհատ պատմությունը սրբելով նորից, սրբես նորից, մաքրես նորից, հա, այդ սխալ է, պատմությունը սիրում է իհարկե վերարժևորումներ, վերաիմաստավորներ, ոչինչ պետք չի մոռանալ, անընդհատ պետք է հին հերոսներին ուրեմն վերանայել եւ այլն եւ այլն, բայց ամեն անգամ ամեն հասարակարգ գա սրբի ինչ կա չկա ու հետո տենց իր անում, ընդ որում այն ինչ որ առաջարկվում է ինքը առանձնապես երրորդ հանրապետության պատմության հետ կապված բաներ չեն, նա պատմական հերոսներ, թագավորներ, այսինքն ավելի խոր է անցյալ են գնում եւ հանրապետության, այսինքն երեք հանրապետությունից մի դարից ավել այդ պատմության հետ կապված չի, կապված է հազարամյակների ինչ որ մի բանի հետ, այդ առումով ինձ թվում է սխալ է։ Նույն բանը արեցին սովետները, ասենք, թե իրանք եկան, բայց այնտեղ ուրիշ էր, այնտեղ մեծ աշխարհ էր քանդվել, որ աշխարհը ինքը առուցում, չգիտեմ, չէր կարող Ալեքսանդրապոլ մնալ, պետք է լիներ Լենինական, պետք է չէր կարող Արաքիլիսան, պետք է լիներ Կիրովական, հետո ասենք այդ նո Լենինականը չես պահի երկրորդ երկրի երկրորդ քաղաք, երրորդ հանրապետություն ճիշտ է անում, բայց էլի չի ուզում ցարական անուն, ասենք Ալեքսանդրապոլը չի վերականգնում, կլինի Գյումրի։ Բայց Լենինգրադյան փողոց պահում։ Բայց արդեն Լենինգրադյան փողոց, այս արդեն շատ ենք մենք մանրանում, ստացվում է, որ մենք բոլոր հետքերն ենք ուզում ջնջենք, ընդ որում այդ փոփոխ մեծ փոփոխությունների ժամանակ դու ինչ որ նշանային մի քանի բան իհարկե վերանվանում ես, վերաիմաստավորում ես, բայց երբ որ դու արդեն սկսում ես անգնել այն ամեն մի հետքը ջնջելու վրա, այդ ուղակի մոլուցքա, հա, ցեփական պատմությունը մոռանալու, ջնջելու, ինչ որ նոր, այդ ընդ որում այդ քո նորն էլ էլի ասեցի, առանձնապես նոր չի, ավելի հին ինչ որ մի բան էս առաջարկում։ Ես կուզեի, որ անվանափոխությունների հետ կապված մշակութային քաղաքականություն լիներ, ընդհանրապես հասկանայինք ինչ իմաստունը եւ օքեյ, հանեցինք անունը, մի հատ նոր անուն դրեցինք։ Ընդ որում դա գործնական մարդկանց կյանքը բարձրացնում է, որովհետև ես ապրում եմ Հոսեփ Հեմին փողոցի վրա, երբեմն տաքսիստը, եթե մի քիչ ծաղիկով մեծանում, ասում են Վատուտին։ Ինքը հին անունն էլ գիտի, նոր անունն էլ գիտի։ Իսկ շատ մարդիկ կան, որ դեռ հին անուններով են կողմնորոշվում, իրանց համար այդ գործնականում մի քիչ անհարմարություն ստեղծող բան է։ Ինչն է նպատակը, այս լավ չի հասկացվում։ Եթե անունը փոխես, ինչ դրանից կփոխվի մեր կյանքում, այդքան էլ լավ չի հասկացվում։ Կան գրականությունը հիմնականում, երբ որ մենք հիշում ենք մեր դասական գրողներին, հա, մենք տեսնում ենք, որ թեպետ հատկապես մի 40-50 տարի առաջ ինչ բարդություններով են, հա, գրողները կարող ասել իրենց մտքերը շարադրել, հրատարակել իրենց գրքերը, բայց մենք հասկանում ենք, որ գրականությունը դա այն ոլորտն է, որ մարդու նաև խնդիրների շուրջ բարձրացնելու, ոչ միայն զուտ ստեղծագործելու հնարավորություն տալու, այլ նաև շատ
Էական շոշափել այն, ինչում մենք ապրում ենք, ինչին մենք բախվում ենք։ Այսօրվա մեր գրականությունը, ժամանակակից գրականությունը, արդյոք քայլում է մեր ժամանակին համընթաց։ Դրոս ժամանակակից գրականությունը արդեն ապրիորի ենթադրում ենք, որ ժամանակի հետ։ Զուտ բառային իմաստով գուց է, որովհետև ապրում ենք նույն ժամանակում, իսկ թեմաների բովանդակությունը ժամանակակից գրականությունը ունիվերսալ ձևակերպում չունի, եթե մարդը կենթանի է գրում, ստեղծարար գիր է ստեղծում, ինչ-որ տրադիցիայի մեջ է գրական եւ այլն, ընդունվում է գրականագիտական մտքի կողմից եւ այլն, նշանակում է ժամանակակից։ Իսկ բովանդակությունը, իսկ խնդիրները, որոնք բարձրացվում են այսօր երիտասարդ գրողների ժամանակակից գրողների, շատ ոճական բազմազանություն կա, տարբեր ճաշակներ, տարբեր բաներ, տարբեր փորձարարություններ, մի գրողների մի համքարություն, ասենք, կռիվ է տալիս լեզվի հետ, լեզվի թեման դեռևս ակտուալ է, լեզվի բառապաշարի թեման դեռևս ակտուալ է։ Այս նույն Պետրոսյանին չեն կարող շատեր նկարել իր ոճի համար այերով։ Դեմարին նոր բան չի արի, Թումանյանի արած, այսինքն դա էլ է արդեն հարց, որ մի քանի դար շարունակ դու սկզբունքորեն ինչ որ մի հատ նորամուծություն ես փորձում բերել, որը սկի նորամուծությունն էլ չի լավ մոռացված հիննա, որ ժամանակին արդեն մարդիկ արել են։ Այս նույն անվանափոխության հարցն է, այսինքն դու անընդհատ գալիս ես ու ստիպված ես զրոյից սկսել, անընդհատ ամեն սերունդ չի կարա նորից հեծանիվ հորինի, որտեղ դա արել են նախորդները։ Եթե դու տրադիցիա չես շարունակում, այսինքն արածի վրա ինչ-որ մի բան ավելացնել, այդ հասկացան, կամ արածին արածը քանդում ես, արածի դեմ ես անում, չգիտեմ, բայց ինչ-որ մի հենակետ պիտի ունենաս, անընդհատ զրոյից սկսելու մենք երբեք առաջ չենք գնա։ Հիմա մեր գրողները ես ձեզ, հիմա գրականությունն էլ այդ խնդիրը իհարկե ունի, բայց այդ մենակ գրականության հարցը չի, այդ ընդհանրապես փակ տարածքի, փակ մշակույթի նորանալու, թարմանալու, մեծանալու, սամ բացվելու հարցն է։ Գլոբալ հարցը դա է, որ մենք փակ ենք եւ բացվելու ինչ հնարավորություններ ունենք, եւ երբ որ բացվում ես, լեզուն առաջինն է սկսում անցնել, լեզուն շատ արագ է բացվում եւ շատ արագ է փոփոխվում, եւ գրականությունը դա անմիջական կապված է իհարկե լեզվի հետ, բայց գլոբալ եթե նայենք, սա նույն հարցն է, եւ անվանափոխությունը ստեղ շատ կոսմետիկ բնույթ, այսինքն օրինակ նույն Ղարաբաղի հարցը, ես որպես Շիա Լևոնական կարծում եմ, որ դա համար մեկ եւ վերջի հարց, այսինքն առաջին եւ վերջի հարցն է, հա, այդտեղ էլ արվեց անվանափոխություն, եթե հիշում եք, ասենք Լեռնային Ղարաբաղ, Արցախ, հիմա այդ անվանափոխությունից ի՞նչ փոխվեց, ոչ մի բան, հարցը մնաց, չէ՞, ինքը ասած շատ կոպիտ կհնչի, բայց քաք սրտին Մխիթարյան, ինչ որ ասենք մի բան է, այսինքն մենք ձևականությունը հետեւից ենք, եւ այդ տենդենսը գալիս է, ինձ թվում է 60-ականներին դեր կար այդ լեզվական ֆաշիզմը, որ անընդհատ պետք է տեղանունները փոխել, հա, հանգարց ոչ մի ադրբեջանական անուն չի մնա, հանգարց ոչ մի թուրքական անուն չկա, գյուղի վրա, սարի վրա, չգիտեմ ինչի վրա, ժողովրդական էր, հնարավոր չի, չէ, նույն տարածքում ապրել են տարբեր էթնոսներ, պարզա որ լիքը փոխներթափանցումներ են տեղ ունեցել, տեղանունները չէ, բայց այդ մաքրելու մոլուցքը անընդհատ հանել, թողել մենակ մերը հայկականը, եւ երբ որ խորանում ես, հասկանում ես, մարդը սկի չի գիտի այդ հայկականը որն է, ինքը չի էլ հասկանում։ Այի դուք, ես ինչու եմ այս թեման վերում առաջ, որտեղ հարցազրույցներն էի ձեր ընթերցում, միտեղ այդ միտքը շատ նկատեցի, որ ձեր կողմից անընդհատ ասվում է, որ ասում եք, որ գրողներ ունենք, բայց ազատագրողներ չունենք։ Այս կխնդրեի մենք այս թեմայի շուրջ մի քիչ խոսեինք։ Դուք դա ուղիղ փոխաբերական, բնականաբար մի քանի իմաստով նաև երևի ասում եք, եւ գրականության մեջ դա պարզ բառախաղ եմ արել, ուղղակի ոչ մարդիկ վիրավորվեցին, բայց դա ընդհանրապես պարզ գաղափար էր, նշանակում էր, որ գրականությունը հիմա հայտնվել է ինչպես եւ Հայաստանը, ինչպես եւ մշակույթը, հա։ Դե դրա մասին երկու խաչմերուկ պերեց։ Երբ որ դու մարգինալ մարդ քեզ մարգինալ ասում են, լուսանցքային ասում են հետևողականորեն, թեկուզ ցենզուրա տենց ականհայտորեն չկա, ինչ ուզում ես գրի, ինչ ուզում ես տպի եւ այլն, այդ հնարավորությունը ունակ ինտերնետը ստեղծեց, բայց ամեն դեպքում դու դարձնում ես այդ գրականությունը ավելի շատ թերապիա կամ ավելի շատ ներքին ակումբային խոսակցություն, դու քո համար, քո կայֆի համար գրում ես, դա քեզ պետք է հոգեվոր բավարարվածություն տա, կամ քո ընկերների համար ես գրում 4 ընթերցողով կարդում ես, ինքը ինչպես է փոխում այսօրը, ներքան ինչ տեքստը ստեղծարար, տեքստը կամ գրականությունը ինչքանով է ազդում, եւ ոչ միայն որ արձագանքում, ավանդաբար սենց է, չէ՞, որ կյանքը ինքնին կա, արվեստը տենց ինչ որ ձևով պետք է արտացոլի այն ինչ որ արդեն տենց ստեղծված է, լավ է եւ այլն, բայց հակառակ էֆեկտն էլ կա, որ հակառակը ավելի կարևոր է, երբ որ արվեստը ինքն է ստեղծում կյանքի նոր ռեալիաները, նոր իրականությունը, ի վերջո այդ այսքան որ խոսում ենք նույն Լենինգրադյան փողոց, եսիմիջ փողոց, իրանք իրավունք ունենք, որտեղ իրանք էին սարքել այդ փողոցները,
Հիմա վատեր, լավեր, այդ երկրորդական հարցը, բայց իրանք են եկել, սարքել, իրանք անուններն էլ բարձա դրել են վրան։ Դուք ինչ եք սարքել։ Իստեմ պողոտա, ուրիշ ոչ մի բան։ Հիմա այդ տեսեք այդ գրողների մասով եկեք խոսենք, հա, մի քիչ Էրիկան ժամանակակից մեր աշխարհին։ Անդադ գրականությունը, որտեղ մեկնակ է։ Դուք անդադ անում եք այն թեմայի, որի մասին ես բանը չէի ուզում խոսել։ Անդադ հետ են գալու փողոցների։ Որովհետև, ինչի եմ ասում, իմ ծանոթներնը, իմ ընկերները, իմ հասակակիցները, որոնք մարդիկ, ովքեր որ կարդում են, ես չեմ ասում մարդիկ, ովքեր որ չեն կարդում, շատ հաճախ նաև այսպիսի միտք են ասում. Մենք գնում ենք մեր բոլոր նոր ժամանակակից գրողների գրքերը, փորձում ենք խրախուսել նրանց, այսպես ասած, թեկուս հենց վաճառքով, հա, գրքերի, սակայն միշտ չէ, որ պահարանում ունենալով Արմեն Օհանյանի, Արամ Ավետիսի, Արամ Պաչյանի, Հովհաննես Թեքոզյանի գիրքը, ես կկարդամ այդ գիրքը, որովհետև ինչ ես քաղքենի եմ, ուզում եմ ճրճրան անուններ կարդամ եւ ցույց տամ դրանով, թե ինչքան գրականագետ եմ, գրական եմ, ես ինչ գիտեմ, ընթերցող եմ ես, թե ինչպիսին եմ, թե պարզապես իրոք այսօրվա երիտասարդ գրողներն այնքան էլ անկեղծ չեն, որ կարողանան երիտասարդ ընթերցող վերել։ Ես կարծում եմ այնքան փոքր տոկոս է մարդիկ, ովքեր որ փող են տվել գիրքը գնել են եւ չեն կարդացել, չեմ կարծում, որ շատ-շատ են դրանք թվում։ Մեկին ճանաչում եմ։ Եթե մենք ճրճրան անուններ ենք այդ մարդկանց համար, այդ մենակ ինձ ուրախացնում է։ Թող մի քանի հոգու համար լինենք ճրճրան անուններ։ Իրականությունը շատ ավելի դաժան է, չեն կարդում եւ չեն առնում։ Եվ առանձնապես ճրճրան անուններ էլ չենք, ինչքը շատ քիչ են, թե ով են մարդիկ, ովքեր հետաքրքրված են ժամանակակից գրականությամբ եւ կարդում են։ Քիչ են, որակյալ են, բայց դա ուրիշ խոսակցություն է, բայց շուկայի մասին մենք այսօր չենք կարող խոսենք, այսինքն գրականությամբ ապրելու, գրականությունը որպես ապրոստի հիմնական միջոց, այնտեղ դա անհնար է Հայաստանում գրեթե, շատ մատերի վրա հաշված մարդիկ կան, ովքեր որ իրենց ստեղծարար գրով կարողանում են իրենց օրվա հացը վաստակել։ Դա սոցիալական, հա, այդ այնքան խոսացված թեմա է, որ ես քիչ եմ էլ ուզում անդրադառնամ։ Ի վերջո գրողները դրա համար չեն դառնում, լրիվ ուրիշ մոտիվացիա ունեն։ Բայց ամեն դեպքում ժամանակակից գրականության հիմնահարցը ոչ թե սոցիալականի մեջ, հա, կամ շուկայի չկայացածության, այլ այդ ընդհանուր մշակութային հարցն է։ Փակ լինելու խնդիրն է եւ լեզվի սրբացումն է, որը որ գրողին շատ-շատ վտանգավոր վիճակի մեջ է դրվում։ Մոտուվետ լեզվական ֆաշիզմը կա, չէ՞, որ ոսկեղենիք հայերենն է, լավ հայերենն է։ Այսինքն դուք այսօր գրաքննվում եք։ Դու չես գրաքննվում, ներքին գրաքննությունը կա, որովհետեւ դու եթե նույնիսկ չես գրաքննվում, մեջդ նստածը, չգիտեմ, լիքը Նարեկացին Թումանյանը, մաշտուցից սկսած նստած են ստավ մեջդ, արվել է լիքը բան։ Երբ որ դու ձեռքդ գրի չես վերցնում, դու հասկանում ես, որ այդ սա առանցքը ներսումը տա եւ իրանք ինչ որ չափով նաեւ քո գրաքննիչներն են, քո ներսումը ստաց։ Հիմա դու իրանց պետքա սպանես, բայց մյուս կողմից էլ դու չես կարա լրիվ ինչ որ մի հատ նոր լեզու մոգոնես, հորինես, որը որ անհասկանալի կլինի։ Այսինքն մեկը մնում ես հայերենի տրամաբանության, հայերենի բառամթերքի, հայերենի դիսկուրսի մեջ, բայց նաև պետք է ինչ-որ նորը անես, եւ նորը այս դեպքում ոչ այնքան թեմատիկա կամ ոճական, այնքան հենց նոր մտածող, նոր բառապաշարի մասին է։ Սեքսի մասին նաև չենք խոսած, չէ՞, գրականության մեջ, բաց։ Հիմա եթե սեռական դասերակցություն չկա, ինքնա գրաքննադատություն է։ Ինքնա գրաքննադատություն չէ, պրոբլեմա, հարց է, եթե ես սեքսի մասին, սեքս եմ գրում, հիմա ի՞նչ բառ օգտագործեմ, կենակցել, չգիտեմ, հերոսներս ասենք, չգիտեմ, այնտեղ մանրամասներ եմ, դետալներ եմ ուզում նկարագրեմ, չէ՞, ինչ որ անդամն է, այս այնա։ Ես դրանց անունները չգիտեմ, որովհետև կամ ես օգտագործում եմ գրեկաբանություններ եւ իմ լեզուն դառնալ լրիվ փողոցային։ Եվ դա համը միլիարդի է դառնում է լրիվ ուրիշ բան։ Կամ էլ ես օգտագործում եմ բառեր, որոնք ուղղակի ծիծաղել են, որոնք շատ, ասենք, դասագրքային են, նույնիսկ դասագրքերում կարող։ Կամ ես օգտագործում եմ միջազգային բառեր, հա, սեքս, մինետ, չգիտեմ, կունիլինգուս եւ այլն, որոնք էլի օտարաբանություն են։ Այսինքն ես եթե մի պարս, մի էջանոց սեռական ակտի տեսարան պիտի նկարագրեմ, ես ունեմ մի հատ մեծ պրոբլեմ բառամթերքի, բառապաշարի և ընդհանրապես այդ մասին խոսելու։ Բայց եթե դու գրավոր, պատկերավոր այդ գեղարվեստական միտքը եթե թեման չհաղթահարի, ոչ մի տեղ դա չի հաղթահարվի։ Նախ պետք է գեղարվեստական մտքով հաղթահարվի թեման, որ հետո ասենք ուջուր երեխեն գա մամային ասի, ասենք մամա։ Բայց տեսեք, ժամանակին մենք ունեցել ենք փառաջանով։ Մաման էլ իմանա ոնց դրա մասին խոսի։ Որը կոտրել է ինչ որ բան։ Հիմա մենք ինչու չենք կարողանում ստեղծել ինչ որ մեկը, որը կոտրի նաև այդ ստերեոտիպերը։ Հա, իհարկե գիտենք նաև թե ինչ է դա։ Մենք ահա որ մեզ ջանքեր են գործադրվում, այնպես չէ, որ ոչինչ չի արվում, այսինքն
գրականություն որոշակի զարգացում ապրում, հա։ Այդտեղ ես ասենք հերթում ամենավերջի մարդը թող լինեմ, բայց սերումներ կան, որոնք որ այդ ուղղությամբ աշխատել են, անձնվիրաբար, այնպես առանց ոչ մի բանի, ուղղակի նվիրվել են գրականության խոսքին։ Եվ միջև հիմա էլ աշխատում են այդ սերում։ 90-ականներից սկսած շատ մեծ շարժ ա եղել գրականության ասպարեզում։ Ուղղակի թվով քիչ են։ Հանրայնացման օրինակ հեռուստատեսությունները եւ այլ մեդիաները չեն կարում։ Հետո գրականություն ինքը շատ ավանդապ ինչ որ իմաստով նաեւ պահպանողական արվեստների մեջ ամենապահպանողականներից մեկն է, ասենք ոչ թատրոնը, եւ ինքը շատ դժվար է փոփոխվում, ինքը նոր մեդիաների հետ շատ դժվար է լեզու գտնում։ Հիմա գիտեք խառը արվեստներ եւ այլն դու պետք է օրինակ, չգիտեմ, վիդեո պոեզիան ես անես նորագույն տեխնոլոգիաները օգտագործես գրական խոսքին, խառնես ինչ որ բաներ, հա, այդ դժվար է տրվում։ Հիմա գրողը մտածում եմ, որ իրա գործը մենակ նստել գրելն է, չէ՞։ Չի մտածում, որ պետք է հետո ինչ որ բեմերում կանգնի, այդ տես մայմենություններ անի, այդ տես նիզի ինչ ձևերով մատուցի մարդը։ Մենեջմենտ պետք է նաև լինի։ Բայց արվում է։ Այսինքն դուք խոսացիք միջավայրի մասին, այ կուզեի նաև մի քիչ այդ մասին խոսենք։ Այսօր ով պետք է ստեղծի ի վերջո այդ միջավայրը, մշակույթի նախարարությունը, գրողների միությունը, ինքը գրողը, թե դա լրիվ մենեջերական ինչ-որ մի դպրոց է, որը Հայաստանում չկա։ Մենք դատապարտված ենք ուղղակի մենք ինքներս ամեն ինչ անել, դե այդպես պետք է ճակատագիրն էլ, մեր բախն էլ այդպես դասավորվեց, ստացվեց, որ մեր փոխանակ ոչ մեկ չի անելու, եւ մենք հայտնվեցինք այդ հայտնի բան միտք կա, չէ՞, որ խեղդվողների այդ խեղդվողների փրկությունը հենց խեղդվողների ձեռքի գործն է։ Մենք հայտնվեցինք այդ կարգավիճակում, կամ Baron Munchausen-ի պես մենք պետք է մեզ մազերից բռնած քաշենք դուրս այդ ճահիճից, որտեղ ոչ մեկ դա չի անելու։ Ընդ որում, նույն մարդու վրա, քանի որ ռեսուրսի սակավության խնդիր կա, նույն մարդը 1000 հատ դեր է ստանձնում։ Այսինքն ինքը եւ գրողը, ինքը եւ քաղաքականությամբ հետաքրքրվող ինչ որ չի ասի, ակտիվիստ է, ինքը եւ չգիտեմ, ես է, եւ այն է, եւ ես հանձնաժողովում է, եւ այն միտեղը վազում է, 1000 հատ դեր ունես, որտեղ մարդիկ քիչ են գնացել, քիչ ենք մնացել, հա։ Ու ստացվում է, որ դու մի 100 հատ հարց ունես, որ պիտի լուծես օրվա ընթացքում, կյանքն է շատ կարճ է, չի բավականացնում, ստրես, այտենց ճանշված, փակված, խեղտվում են, մարդիկ այտենց մեկ-մեկ դուրս են գալիս երկրից, մի քիչ թարմը օթեն շնչում, մի քիչ այտենց չգիտեմ, հիմա դես ամառը սարսափելիս ագրեսիա է ամենտեղ զգում, հետո միշտ գնացին ծով մի երկու օր երևի հանգստացան, ման հետ եկան, միշտ այնպես արդեն դուլացած, հետո նորից կսկսվի։ Դժվար է, որտեվ իսկապես այդ Սերժը շատ ճիշտ ասաց, գաղճը, իա իրան ստեղծած գաղճը հիմա սկսել է բոլորին խեղտել։ Այդ գաղճը ի վերջո իրանց էլ է խեղտելու, բայց դե մեզ ինչ, եթե կյանքը կարճ ա, մենք կողոտ դա չտեսնենք։ Իրանք այնպես նստել ու մնացել են, չեն ուզում գնալ։ Այդուք մի քանի երիտասարդ գրողների հետ պրոյեկտներ ունեի կարված, եթե չեմ սխալվում, եւ Արամի հետ, Պաչյան եւ Հովանեսի հետ եկեք զան, բայց հիմա մենք տեսնում ենք, որ ինչ եք դուք անում։ Կարող եք ասել մեզ հիմա ինչ եք դուք անում ձեր ստեղծագործական ուղին այս գաղճի մեջ, վեպի ուր է գնում։ Ես միշտ ինչ-որ բան գտնում եմ անելու, նախ այդ համահեղինակության սկզբունքը իմ համար շատ հոգեհարազատ է։ Ես կարծում եմ, որ արվեստը սիրում է այդ ընկերայնությունը, միջավայր, այսինքն չի, իմ կարծիքով չի կարա ստեղծվի արվեստ առանց միջավայրի, հա, դու ասես գնաս անապատում նստես, ինչ որ մեկ էլ հետ գաս շեդևրներ ստեղծած, գուցե ինչ որ մարդկանց մոտ դա աշխատում է, իմ բանաձևը չի, ես կարծում եմ, որ գրականությունը հատկապես ինքը միջավայրացին է, եւ դրա համար, երբ որ մարդիկ իրենց լեզվական միջավայրից կտրվում են, գնում են, ասենք, այլ երկրներում են սկսում ստեղծագործել, հա, այդ մարդիկ դաշան ճակատագիր ունեն, որտեղ ահավոր դժվար է, շատ քիչ մարդկանց է դա հաջողվում լեզու փոխել, ասենք Նաբոկովին, բան, մի քանի հոգու հաջողվել է։ Այո։ Բայց սովորաբար լեզվական միջավայրից կտրվել, ոնց որ ձկանը ջրից հանես, այդ գրողի համար մահ է իրականում։ Այդ մեկ։ Երկրորդը, ինչ եմ ես հիմա անում, այդ նույն հայ-թուրքական մի հատ պրոյեկտ արեցինք, ահավոր հետաքրքիր, իմ ընկերուհիներից մեկի Բիրգյուլ Օղուզի գիրքը, հա, ՎՊ 7 հոգով թարգմանեցին, 7 թարգմանիչներ։ Ça աննախադեպ էր հայ գրական թարգմանական։ Գլուխ գովալու բան չէ, իսկապես աննախադեպ էր։ Մենք մոդելը դրսից ենք վերցրել համահեղինակային, հա, համագործակցային, կոլաբորատիվ թարգմանության, երբ թարգմանիչները միասին են աշխատում, տեքստը բաժանում են մասերի, բայց միասին քննարկելով, այսպես, եւ հեղինակին էլ ենք հրավել Հայաստան, Դիլիջանում 10 օր մենք սեմինար ունեցան։ Եվ խմբագիր են կանչել, եւ դրսից թարգմանիչներ եւ գրականության տեսության մասնագետներ, ու հայերենի խմբագիրներ Զավեններ Բոյաջյան, շուտով գիրքը կտպվի։
Դե կարելի ասել այս ամառվա հենց մեր կոլեկտիվ ջանքերի եւ ես էլ հեղինակն եմ ամբողջ նախագծի եւ համադրողը արդյունքը կլինի այս 160 էջանոց փոքր դիրքը, որ իմ կարծիքով ուղղակի հրաշալի է, որովհետեւ թուրք ժամանակակից գրող է, ամեն տողը մեզ շատ հոգեհարազատ է, ընդհանրապես ամեն մարդու, բայց հատկապես հայերենով։ Գիրքը 14 լեզուներով թարգմանվել է եվրոպական մրցանակի արժանացել, բայց հատկապես հայերենով ուղղակի չքնաղած ստացվել է իմ կարծիքով թարգմանությունը, կարծում եմ ասում, ես թվում հենց հայերեն էլ գրված է ի սկզբանե։ Եվ ցեղասպանության հետ կապ չունի թեմայից դուրս է։ Իհարկե իմ ընկերը Բիրկյուլը խնդիր չունի ամեն ընթանում, ամենք այդ հանգստի շուտ շատ ենք խոսել, բայց ես ուզում եի բերել հենց լավ ժամանակակից թուրքական գրականություն, որովհետև արդեն հոգնեցնող է, որ անընդհատ դու ասում ես Էրդողանը, այս հաչած Էրդողանը, այն հաչած, այս ինչ-ի, այսինքն դու թուրքական առաջադիմական մտքի խոսքը Հայաստանում չես լսում։ Ես Ստամբուլում եմ ապրում, մայրս անընդհատ տագնապած զանգում է, այդ շենքը որքան դվես դու հոչն, ասում ի՞նչ շենք մամա, ես 4 ժամ հետո եի իմանում, որ Ստամբուլում շենք է քանդվել, ես Ստամբուլում եմ ապրում, իսկ մերս միանգամից իմանալ, որտեղ նայում էր երկիր մեդիա, երկիր մեդիան որպես լավ խաբար անընդհատ հայ ժողովրդին հայտնում էր, որ ստեղ շենք տրակեց, ընդ էի ես ինչ եղա։ Դե առաջադիմական միտքը պետքա, որ պետք է։ Կա, ընդ որում հարևան երկիր է, որի հետ մենք շատ-շատ խորքային բարդ հարաբերություններ, նո հարաբերություն դիպլոմատիկ չունեմ, բայց խորքային շատ բարդ հարցեր կան մեր միջև։ Պիտի այդ մասին էլ սկսենք խոսել։ Բացվել է հենց այդը։ Անվանափոխություն։ Եկանկերի մեր զրույցի սկզբին։ Չգիտեմ։ Վերջում կարծ շատ կխնդրեի պարզապես, հատկապես քանի որ նշեցիք այդ գաղջի մասին, այդ վատ մտնոլորտի մասին, կխնդրեի որպես բժիշկ հանդես գայք եւ ասեիք, այ որպես գրող, ինչ կխորհուրդայիք անել, կարդալ, մեր դե դա ծայրահեղ վերջին քայլն է, թեկուզ կարդալ գրականության մեջ։ Դե կան ավելի հումանիստական մեթոդ, օրինակ գլխատել, բայց ոչ թե բարիզմոնի իմաստով, իհարկե ես ատելության կոչեր չեմ անում եւ մահվան չեմ դա չեմ ուզում բառը, գլխատել ալեգորիկ, այսպես պատկերավոր, հա, ուրիշ հնար չկա, այս անվանափոխությունը ոչ մի բան չի լուծում, պետք է այդ քաղաքագլուխը գլխատվի, որովհետեւ այդ քաղաքագլուխը քաղաքը վերածել է գյուղի ու շարունակում է վերածել գյուղի։ Ես միայն չի ասում, առհասարակ ընդհանրապես դուք գլխից ահոտում ամբողջ թեմայի հիմքում այդ է, որ այս մարդկանց պետք է վերջապես այս իշխանությունները պետք է գլխատվեն, պետք է հեռացվեն, պետք է վառվեն։ Թե ինչ մեթոդներով, ես չգիտեմ, անեկդոտ կար չէ, որ մեկը գլուխը ահա որ ուժեղ ցավում է, գնում է բժշկի, ասում են ամպուտացիա, ամպուտացիա, հեռացնել, հեռացնել, ինչքան բժշկի մոտ գնում է, սա ասում են հեռացնել, վերջում գնում ասում է գժվել են լրիվ, գնում է մի հատ բժշկի մոտ, ասում է բժիշկ ջան, սա ասում են հեռացնել, ինչի հեռացնել, ես ձեր ձեղ կտամ, կխմեք, կչորանա, ինքն իրան կնգնի։ Հիմա եթե այդ ելքը լինի, որ հնարավոր է դա անել հենց այդ ճանապարհը, որ ինքն իրան չորանա, անգնի, դրան էլ եմ համաձայն, կհամբերենք, այսքան տարի համբերել ենք, էլի կհամբերենք, բայց ամեն օր պետք է մտածել այդ ուղղությամբ, իշխանափոխություն եւ Ղարաբաղի հարց, ուրիշ բան չկա։ Շատ շնորհակալություն զրույցի համար, ես հիշեցնեմ, զրուցում էի գրող Արմեն Օհանյանի հետ։